շատ հապշտապ սահմանադրական օրենքների փոփոխություններ իրականացնել։ Հիմա երլի ձևախեղում են դատական համակարգը, նոր մի հատուկ կարգ են մտցնում, նոր դատավորների նշանակման հարց ունեն, որովհետև շատ հաճախ վերջին շրջանում մենք ականատես եղանք, որ իրավապահ համակարգի ուղղակի անթույլատրելի ցանկացած կարծիք արտահայտողին մեկուսացնելու, բանտարկելու այս իշխանության, այսպես ասեմ, քույր տենչանքին շատ դատավորներ նաև դեմ էին արտահայտում, որտեղ մարդիկ հասկանում են, որ մի օրով ապրել չի լինի Հայաստանում, ի վերջո օրենքի խախտումը պատասխանատվություն է ենթադրում։ Եվ հիմա իշխանությունը որոշեց, լավ, չեք կալանավորում, ես ուրիշ ձև կանեմ և փոխեմ օրենքը։ Այս ազգային ժողովը ամբողջ իր գործունեության ընթացքում գործել է մի տրամաբանությամբ, որ օրենքը իրենց խանգարում է իրենց անօրինականությունները գործի դնել, իրենք ուղղակի օրենք են փոխում։ Հիշեք, մեկ տարի առաջ ուղիղ այս օրերին ինչ փոփոխություններով էր զբաղված իշխանությունը, երկրի բոլոր կարևոր հիմնախնդիրները թողած, իրենց քիմքին հաճո սահմանադրական դատարան էին ուզում ձևավորել եւ ամբողջ այս ընթացքում, եւ դրա համար էր այս բողոքի գործողությունը, որ այստեղ տեղի ունենում։ Գումարած դրան, այստեղ կանգնած ցանկացած քաղաքացի հասկանում է, որ այս շենքում հավաքված պատգամավորների մի ճնշող մեծամասնություն, որ ունի ցուցանակ իմ քայլը անունով, ամեն օր խայտառակում է մեր ժողովրդին, ամեն օր խայտառակում է մեր երկիրը, ամեն օր խայտառակում է հայության քաղաքական միտքը, որովհետև օր չկա, որ իմ քայլի որևէ պատգամավոր հիմարություն դուրս չտա, որևէ պատգամավոր խայտառակ արտահայտություն չանի, որևէ պատգամավոր հերթական անգամ վտանգի տակ չդնի մեր անվտանգությունը։ Երեկ Անուշ Բեղլոյանի հարցներ, գիշերը մեկ ուրիշի ապուշ արտահայտություններն էր, որը հերթական անգամ փորձ էր անում հիմնավորել Նիկոլ Փաշինյանի դավաճանական ձևակերպումը Շուշիի մասին, մեկ ավելի հիմարությամբ փորձում էր հիմնավորել, որ այո, Նիկոլ Փաշինյանը ճիշտ է։ Ամեն օր սա տեղի է ունենում, եւ ցանկացած քաղաքացու նաեւ պարտքն է, որովհետեւ արժե զերկումը ամեն մի քաղաքացու։ Սա միայն հայրենիքի փրկության շարժման խնդիրը չէ, ամեն արժանապատվություն ունեցող քաղաքացի պետք է բողոքի իր արտահայտի։ Ինչ է կարծում, սեփական նախաձեռնությամբ պատգամավորների նման գործունեության։ Գիտեք, այլևս այդ խուսանավումը, որ պատերի տակ նեղ շրջանակներում ասում են, գիտեք, մենք էլ համաձայն չենք, բայց դե Նիկոլը իշխանությունը, այլևս այդ ժամկետը լրացել է։ Բոլորը հավասար պատասխանատու են, եւ վստահ եմ մի օր հավասար պատասխան են տալու։ Մանուշ Բեղլոյանի այդ երեկվա հարցազրույցի ընթացքում, կոնֆերանսի ընթացքում արտահայտած մտքերը ըստ ձեզ խմբակցության դիրքորոշում էր, թե անձնական եւ ինչ նպատակով արվեց դա։ Գիտեք, ես էլ եմ եղել պատգամավոր, պատգամավորը դա ի վերջո պարտականություն է, պատասխանատվություն է, ես ամեն մի պատգամավոր իր խմբակցության առաջ է պատասխանատու, իր երկրի արտաքին քաղաքականության ուղենիշների առաջ։ Լավ, մի դեպ երեք պատահաբար հայտնվեց համացանցում, մենք տեսանք, թե ինչ է ասում իմ քայլի պատգամավորը։ Պատկերացրեք, նման վիդեոկոնֆերանսներ քանի հատ են եղել, որ մենք չենք նկատել։ Եվ այս երկու տարիներին, եթե այսօր բարձրաձայն դրա մասին ասում են, նշանակում է անցնող ժամանակներում չի բացառում, որ բազմաթիվ նման հայտարարություններ արած լինեն։ Դա իրենց մոտ ուղղակի ողնուտուտով գաղափարախոսություն է, եւ հայ ժողովուրդը պետք է իմանա 2018 թվականին դեկտեմբեր ամսին խորհրդարան բերել է 88 հոգանոց պատգամավորական խումբ, որը կարծում է, որ կարևոր չի Արցախում ողն է, մոռանանք պատերազմը, ոնց անենք ադրբեջանցիների հետ հաշտ ու համերաշխ ապրենք Ղարաբաղի, Արցախի տարածքում, եւ գումարած Նիկոլ Փաշինյանի կարծիքները, որ Շուշին հայկական չի, երեկվա մի ապուշ պատգամավորի ասած է, կարծի ի՞նչ հայկական, քրդերն են ապրում, ի՞նչ հայկական, եւ այսպես շարունակ։ Պարոն Մալիկյան, հնարավոր է նաորեն արվում պատգամավորների կողմից, ոչ էլ պես ստացվում։ Գիտեք, ես այլևս նրանց մերսունակության վրա կասկածում եմ։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածուն փոխվի թե ոչ։ Եկեք հայրենիքի փրկության շարժման կազմակերպական քաղաքական գործողությունների մասին
համակարգողին ուղեն քարտը։ Մամուլը գրում է, որ արդեն կազմալուսման փուլում է հայրենիքի փրկության։ Հա, լուրջ եք ասում։ Երեկեն ուրիշ բան էին գրում։ Այդքան եկեք հայրենիքի փրկության կառավար հայրերի վաղ։ Երեկ ուշ երեկոյան, հա, տեղեկություն տարածեց։ Ես մանրամասներին տեղյակ չեմ, հանդիպում եղել է, թե ոչ տեղյակ չեմ։